Պարոն Սիմոնյան, ունենք վիճակագրություն, թե մենք քանի ուղևորի մուտք ենք սուբսիդավորել։ Խոսքը օդի տուրքի արտոնության մասին է, թե Այս երկրորդի։ Այս երկրորդի մասով նոր են տրամադրել վիճակագրությունը, պարոն վարչապետ, ավիաընկերությունների կողմից առաջին եռամսյակի մասով, եթե չեմ սխալվում, խոսքը մոտ առաջին եռամսյակի մասով մոտ 30 հազարի կարգի ուղևորների մասին էր, բայց երկրորդ եռամսյակի թվերն էլ դեռ մշակման փուլում են, ես կարծում եմ, բայց ես կարող եմ ներկայացնել օդի տուրքի արտոնության մասով, որքան ենք տրամադրել արտոնություն։ Ներկայացրեք, այդ և դա կարճ, և դա կարելի ասել, այդքան ներդրում ենք իրականացրել այդ ոլորտում։ Ընդհանուր 20 թվականից, երբ որ սկսեց կիրառվել այդ կարգը, մոտ 4 միլիոն, ավելի քան 4 միլիոն ուղևորներ ազատված են եղել օդի տուրքի այդ վճարումից, ելքից։ Եթե դա 10,000 դրամով անենք, ապա ստացվում է մոտ 40 միլիարդ դրամի ներդրում է իրականացվել։ Միաժամանակ գործող օդի տուրքը, որը գանձվել է, իր աճը շարունակվել է, պարոն վարչապետ։ Օրինակ, այսինքն մենք չենք կորցրել։ Այդ են եկամտային հարկի պատմությունն է, որ նվազեցնում ենք, բայց իրականում ավելի շատ եկամուտ ենք ստանում։ Ես նշեմ, 19 թվին եղել է 13 միլիարդի կարգի օդի տուրքը գանձված և 25-ը նշեմ, տարիներով չնշեմ, 25-ը 17.3 միլիարդի կարգի, այսինքն այդ նոր ուղղություններով հոսքը նաև գեներացրել է այսպես կոչված հին ուղղություններով հոսք, որը թույլ է տվել գեներացնել լրացուցիչ պետական տուրք։ Բնականաբար, համեցեք, պարոն Վարդան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, մի պարզաբանում տամ, որ Երևանամերձ մարզերում, պարոն վարչապետ, ոչ մենակ շինթույլտվության առկայությունն է, որոնց վրա տարածվելու է եկամտահարկի հետ վերադարձը մինչև 27 թվականի հունվարի 1-ը, այլ մինչև 27 թվականի հունվարի 1-ը իրականացված գործարքների, վաճառքների և հաստատված հիպոթեկային վարկերի վրա է միայն տարածվելու։ Հա, ուրեմն պետք է վաճառքներն էլ արագացնեն։ Կարճ ասած, ինչ ոնց սահմանված է, չենք երկարացնելու։ 2027 թվականի հունվարի 1։ Դրանից հետո արդեն այն մյուս մարզերի մարզպետները ժպտում են։ Որովհետև սպասում են, որ ներդրումային հոսքերը արդեն կգնան, չնայած որոշ տեղերում արդեն զգացվում է բնականային շինարարություն, բայց համոզված եմ 2027-ին, այո, մենք կտեսնենք գետնի վրա իրական զարգացումներ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։